Խոսքը վերաբերում է տարկետվող անձանց որոշ տվյալների։ Շատ լավ։ Առարկություններ։ Շատ լավ։ Սա այս տարվա որոշման մասին է խոսքը, առաջիկա ուսումնական տարվա որոշման մասին է խոսքը, շատ լավ։ Առարկություններ չկան։ Ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կոմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չկա, փաթեթն ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Հարց համար 19 Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Հանձնաժողովի միջև Հայաստան ԵՄ աջակցությունը կրթությանը, ֆինանսավորման համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն։ Մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծով մենք առաջարկում ենք հավանություն տալ Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Հանձնաժողովի միջև նախատեսվող Հայաստանում ԵՄ աջակցությունը կրթությանը ծրագրին, որի ընդհանուր արժեքը 32 միլիոն եվրո է, և դրանից 29.3 միլիոն եվրոն նախատեսվում է, որ Հայաստանին կտրամադրվի դրամաշնորային հիմունքներով որպես բյուջետային աջակցություն, և ևս 2.7 միլիոն եվրոն կլինի լրացուցիչ տեխնիկական աջակցություն ծրագրի իրականացման օժանդակության նպատակով։ Ծրագրի հիմնական նպատակն է աջակցել կրթության ոլորտում իրականացվող բարեփոխումներին երկու հիմնական ուղղություններով։ Մասնավորապես, ինչպես գիտեք, մենք գտնվում ենք հանրակրթության նոր պետական չափորոշչի ներդրման գործընթացում, որի փորձարկման փուլը նույնպես իրականացրել ենք Եվրոմիության գործընկերների աջակցությամբ, և մասնավորապես այս բարեփոխման առանցքում նաև բնագիտական առարկաների և տեղեկատվական տեխնոլոգիաների ուղղությամբ կրթության որակի բարելավումն է։ Եվ այս ծրագրի շրջանակներում մենք շարունակելու ենք մեր ջանքերը, և մասնավորապես նախատեսվում է, որ այս ծրագրի Արարատի, Կոտայքի և Գեղարքունիքի մարզերի բոլոր դպրոցները հնարավորություն կունենան ստանալ լաբորատորիաներ ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, աշխարհագրություն և տեղեկատվական տեխնոլոգիաների ուղղությամբ, ինչպես նաև այս դպրոցների ուսուցիչները կվերապատրաստվեն լաբորատորիաների գործարկման և լաբորատոր սարքերի օգտագործման ուղղություններով, և նաև հատուկ վերապատրաստումներ կստանան բնագիտական առարկաները նոր մեթոդներով դասավանդելու ուղղությամբ, որը հանրակրթության նոր չափորոշչի ներդրման շրջանակներում է։ Շատ կարևոր մյուս ուղղությունը ուղղված է Սյունիքի մարզում կրթական որակյալ ծառայությունների հասանելիության ուղղված ծրագրի աջակցությանը, և մասնավորապես դրա շրջանակներում աջակցությունը նախատեսվում է Կապան խոշորացված համայնքում կրթահամալիրների կառուցման գործընթացին և նոր գույքով հագեցման։ Իհարկե, խոսքը նաև լաբորատորիաների մասին է, որը այս կրթահամալիրներին նույնպես կտրամադրվի։ Ընդհանուր առմամբ նախատեսվում է, որ ծրագրի շահառու կլինեն շուրջ 337 դպրոց։ Հիշեցնեմ, որ բացի սրանից Սյունիքի մարզում մենք Եվրոմիության հետ սոցիալական ու տնտեսական համագործակցության պլանի շրջանակներում, Սյունիքի մարզի դիմակայունության բարձրացման ուղենիշի շրջանակում, նաև Գորիս և Կապան խոշորացված համայնքներում Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի այդ աջակցությամբ ստեղծում ենք սմարթ կենտրոններ, որոնք կդառնան այս տարածաշրջանում որակյալ կրթական համակարգի ոչ ֆորմալ կրթության բաղադրիչը, և այսպիսով այստեղ կունենանք ամբողջությամբ նոր կրթական միջավայր։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալություն տիկին Անդրեասյան, ես ճիշտ եմ հիշում, որ մենք լաբորատորիաների ծրագիրը սկսել ենք Տավուշի մարզից և ավարտել ենք այդ ծրագիրը։ Այո, պարոն վարչապետ, դա տեղի էր ունենում հանրակրթության չափորոշչի փորձարկման շրջանակներում Տավուշի մարզում։ Տավուշի մարզի բոլոր դպրոցները ստացել են անհրաժեշտ լաբորատորիաները։ Ընդ որում նշեմ, որ այդ լաբորատորիաների սարքերի կազմը որոշված է համապատասխան առարկաներից, առարկաների ծրագրերից, այսինքն կազմվել են այն սարքավորումների ցանկերը, որոնք պարտադիր են, օրինակ, ֆիզիկա առարկայի ուսուցման և անհրաժեշտ փորձերը անելու համար, և մենք ունենք նաև գնահատման արդյունքները առաջին, որոնք ցույց են տալիս, որ լաբորատորիաների առկայության պարագայում բնագիտական առարկաների ուսուցման մակարդակը էապես բարելավում է։ Հիմա ուրեմն ֆիզիկայի լաբորատորիային կունենում առանձին քիմիայի լաբորատորիա, հետո աշխարհագրության լաբորատորիա, հետո տեղեկատվական տեխնոլոգիաների և կենսաբանության։ Եվ կենսաբանության։ Այսինքն ամեն դպրոցում 5 առանձին սենյակում, 5 առանձին լաբորատորիա
իրենց սարքավորումներով։ Քիմիան եւ կենսաբանությունը համակցված են տեղակայվում, բայց ընդհանուր առմամբ այո, եւ կախված նաեւ դպրոցի չափից սարքավորումների թվականակը փոխվում է, այսինքն խոշոր դպրոցներում դա մի թվականակ է, իսկ փոքր դպրոցներում մեկ այլ։ Հիմա Տավուշի մարզի բոլոր դպրոցներում այդ լաբորատորիաները կան։ Այո։ Իսկ այն դպրոցներում, որտեղ նույն Տավուշի մարզում կրթահամալիր եւ այլն, որ կառուցելու ենք, այդ ծրագրերում գույքային հատվածին անդրադառնալիս նաեւ այս լաբորատորիաներն ենք մենք նկատի ունենում։ Բնականաբար մենք իհարկե պիտի նշեմ, որ լաբորատորիաների գնումը իրականացվում է առանձին, պարոն վարչապետ, այսինքն դպրոցական գույքի գնման մրցույթները առանձին են տեղի ունենում, լաբորատորիաների մրցույթը, քանի որ այստեղ նաև միջազգային ընկերություններ են երբեմն մասնակցում, սարքավորումները բավականին որակյալ են եւ այդ իմաստով շուկան շատ ավելի սպეციფიկ է ու մեծ է, բայց այո, լաբորատորիաների մասով առանձին ապահովվածությունը իրականացվում։ Իսկ այդ լաբորատորիաները մենք ինչ ստանդարտով ենք սահմանում, ասենք օրինակ հիմա Եվրամիության աջակցությամբ իրականացնում ենք լաբորատորիաների ձեռքբերում, հիմա մեր դպրոցներում, ասենք օրինակ Տավուշի մարզի Այգեհովիտ գյուղի դպրոցում այն նույն նույն ստանդարտի լաբորատորիաներ են, ինչ որ ասենք Բելգիայի, ասենք Բրյուսելի որևէ դպրոցում, հա, այն ստանդարտը, որը դրված է, դա բավականին բարձրորակ ստանդարտ է, ես կարծում եմ, որ որևէ բանով չի զիջում եվրոպական երկրներում դպրոցներում առկա լաբորատորիաներին, ինքս լինելով նաև եւ տեսնելով նման լաբորատորիաներ արտերկրի դպրոցներում, կարող եմ ասել, որ այո։ Այս շատ կարևոր հանգամանք է, հաջորդը, այդ լաբորատորիաները հետագա հագեցման կարիք ունեն, թե իրանք ամբողջական են, նկատի ունեմ, իրան մենք հետագայում կա տենց անհրաժեշտություն լրացուցիչ լաբորատոր նյութեր, դիդակտիկ նյութերով ապահովելու համար, եւ այդ ծրագիրը մենք ունենք, այդպիսի ծրագիր, նախ այդպիսի անհրաժեշտություն ընդհանրապես կա թե չէ, ես ինչ եմ ասում, որտեղ ես վերջերս կամ ոչ ես վերջերս, մի քիչ ավելի առաջ, երբ որ մի քանի դպրոց մտա լաբորատորիաների դասասենյակներ, եւ տեսա, որ այնտեղ ամեն շատ նորմալ կահավորված եւ այլն եւ այլն, հետո համարձակվեցի մուտ գործել այդ պահեստային հատված, որտեղ տարբեր նյութեր են, եւ այնտեղ տեսա, որ բավականին նյութեր կան, որոնք հենց առաջին հայացքից էլ բարոյապես մաշված են, չնայած չեմ բացառում, որ նրանցից մի մասը իսկապես կարելի է մի քիչ բան անել, խնամել եւ օգտագործել, ես չգիտեմ էլ դրանց այդ նյութերի եւ այս լաբորատորիաների հարաբերությունը ինչպիսին է, եւ մասնավորապես հիմա օրինակ նույն աշխարհագրության հատվածում, ասենք շատ լավ կան քարտեզներ, որոնք արդեն հնամաշ են եւ այլն, այսինքն այդ քարտեզի խնդիրը մենակ այն չի, չէ՞, որ գծած լինի որտեղ որ երկիրն է կամ աշխարհամասնն է, նաեւ երեխայի համար գրավիչ պետք է լինի որոշակի, որ նա դրանով հետաքրքրվի, այսպիսի հարցերի մենք ո՞նց ենք անդրադառնում, եւ ներողություն եմ խնդրում, եւ նաեւ ի վերջո օրինակ մենք նաեւ այդ լաբորատորիաները մաշում են, մենք ինչ որ ստանդարտ ունենք, որ այսքան տարին մեկ այդ լաբորատորիա գույքը պետք է վերականգնվի, որովհետեւ ես իմ դպրոցից հիշում եմ, որ կային լաբորատորիաներ, լաբորատոր սարքեր, որոնք ենթադրաբար մի 30 տարի առաջ էին ստացվել դպրոցում, սա էլ է կարևոր նրբություն, որովհետև այդ նույն պատմությունն ասենք, ենթադրենք, այսինքն գույքը մի անգամ դնում ենք, բայց ինքը պետք է փոխվի, չէ, ինչ որ մի ժամանակ, եւ դա պետք է լինի ոչ թե հայեցողությամբ, այլ ստանդարտ պետք է լինի, որովհետև հակառակ դեպքում, եթե մենք դա չենք անում, էլի մի X պահի X կառավարությունը ստիպված ալնում 10 անգամ ավել գումար ծախսել, որովհետև այդ նույն գումարը միանվակ պետի ծախսի, եթե մենք ինչ-որ մի պլանով առաջնորդվենք, ասենք օգտագործելիության մակարդակ, աշակերտների թիվ, որովհետև ինչքան շատ են աշակերտներ, այնքան շատ է օգտագործում, եւ կամ չգիտեմ, բայց այնուամենայնիվ այդտեղ է պետք է ստանդարտ ունենանք։
Պարոն վարչապետ, սարքերը ունեն նախ երաշխիքային ժամկետ, այսինքն այդ երաշխիքային ժամկետում իրենք նաև սպասարկման ծառայություն են ստանում ըստ անհրաժեշտության, դա պայմանագրի մաս է, բացի դրանից ունեն գործածության ժամկետ եւ բնականաբար դրանց փոխարինումը պետք է տեղի ունենա իրենց ուրեմն գործանային գործածության ժամկետներին համապատասխան տարբեր է, ասենք օրինակ եթե խոսում ենք, ինչ ասեմ, կոլբաների մասին, դա մի բան է, երբ որ խոսում ենք ավելի բարդ լաբորատոր սարքավորումների մասին, դա մեկ այլ բան է, ընդ որում այստեղ սարքավորումները իրենց բնույթով տարբեր են, կան օրինակ ֆիզիկայի ոլորտում տարբեր գիտափորձերի ցուցադրության սարքեր, որոնք ըստ էության, քանի որ այդ գիտափորձերի էությունը չի փոխվում, այստեղ լավ պահպանման դեպքում կարող են բավարար երկար օգտագործվել։ Այդ բոլոր հանգամանքները իհարկե հաշվի են առնվում եւ ձեր դիտարկումը շատ ճիշտ է, որ բացի առաջին անգամի ներդրումից հետո ժամանակ առ ժամանակ ճիշտ փոխարինման պլան պիտի լինի, որպեսզի այդ լաբորատորիաները մնան գործածելի վիճակում։ Ինչ վերաբերում է նյութերին եւ լաբորատորիաների պահպանման ծախսերին, սա մենք ամբողջությամբ ներառել ենք դպրոցների ֆինանսավորման կարգով, որտեղ այո, դա պարբերաբար սպառվող եւ անընդհատ գնման կարիք ունեցող ուրեմն ուղղություն է, նյութեր պետք է ամեն տարի գնվեն եւ դա առանձին չափականակով դրել ենք ֆինանսավորման կարգում դպրոցները այս մասով կստանան առանձին ֆինանսավորում, որոնք իրենք ոչ մի այլ բանի վրա չեն կարող ծախսել, այսինքն միայն այս նպատակով պիտի ծախսեն, ու ասեմ, որ նաեւ վերանայել ենք լաբորանտների աշխատանքների նկարագիրը, թե ինչ պետք է անի լաբորանտը դպրոցում եւ հստակեցրել ենք այդ հաստիքի գոյությունը բոլոր դպրոցներում, որպեսզի մեր բոլոր դպրոցները ունենան լաբորատորիաներ, ունենան լաբորանտներ, որոնք որ կսպասարկեն այդ փորձերի համար, օրինակ նյութերի պատրաստումը, եւ դպրոցները ունենան անհրաժեշտ ֆինանսավորում, որպեսզի պարբերաբար այդ անհրաժեշտ նյութերը գնեն։ Ինչ վերաբերում է քարտեզներին, սա էլ ճիշտ դիտարկում է, դիդակտիկ նյութերին, դրանք էլ պիտի փոխվեն, աշխարհագրության լաբորատորիայի մեջ մտնում են ատլասները, քարտեզները, ամբողջությամբ նոր գլոբուսներն են մտնում, հանքաքարերի հավաքածուներ կան, որով օրինակ ապարներն են ուսումնասիրում, եւ բնականաբար այս ամենը հաշվի են առնում, իհարկե ասեմ, որ մեր դպրոցները այդպես իրենց ոչ այդքան լավ փորձից ելնելով միշտ փորձում են ինչ որ ունեն դա չգցեն, ինչ որ միտեղ պահեն, մտածելով որ դա էլ կարող են օգտագործել, դա էլ կարող է պետք գալ, դա էլ այդպեսի մի սովորույթ է, որ զրովեցի կուզովի պատմությունն է, էլի որ պետքա։ Ուզում եմ ասել, որ հնարավոր է զիլի ուազի հանրապետությունում այսօր ամենաշատ բանն է, մեր վիզուալ մտածողությունը բանանող, ձևակերպող ամենազդեցիկ գործոնն է, առանց կատակի եւ առանց հումորի, ուր գնում ես 66 134-ին, ու ինչքան այդ կներեք սիրելի գործընկերներ, այդ մեր մասին է, մեր բոլորիս, մեր բոլորիս մասին է։ Նկատի ունեմ, մենք հանկարծ տպավորություն չստացվի, մենք ուրիշների մասին ենք խոսում, մեր մասին ենք խոսում։ Հիմա մեր գյուղի տանն էլ ենթադրում եմ, հիմա որ դռները բացեմ այդ բանի, խորդանոցների բանի, նույն 06-ից իհարկե չեմ գտնի այնտեղ, բայց 06-ա նման ահագին բան կգտնեմ։ Մյուս կողմից ներողություն եմ խնդրում Տիկին Անդրեասյան ձեզ ընդհատելու համար, մյուս կողմից օրինակ բազմաթիվ արժեք ներկայացնող նյութեր լցվում են աղբը, օրինակ այսօր հանրապետությունում բազմաթիվ սրճարաններ կան մոդայիկ ժամանակակից, ես վերջերս օրինակ տենց մի դեպքի եմ ականատեսել, երբ որ ներդրողը պատմում է, ասում եմ, ես որտեղից եք գտել այս ամեն ինչը, դե ասում եմ, մի մասը բանից ենք գտել, գյուղական աղբավայրերից, ասենք հին պահարաններ, չգիտեմ ինչ, այդ կարգի եւ այլն, որը ասում եմ, եւ շատերն էլ գնում են, շատերն էլ հավաքում են, արդեն այդպիսի բիզնես կա, վաճառում են, մատակարարում են, բայց այդ մեր տներ, որ գնանք, այդ արժեքավոր նյութերը
ես օրինակ մեր օրինակ հիմա որ այդ սրճարանում տեսա հասկացա որ վերջին 20 տարում Իջևանի մեր տնից ինչքան բան ենք թափել որ այսօր կարող ենք վաճառել եւ եկամուտ ստանալ բայց 06-ի կուզովը անձեռն մխելի է ինքը պետքա այնտեղ անպայման ներկայ լինի նո նաց հնարավորությանով 06 ով 66 ով զիլ 134 ու այդպես շարունակ ներողություն եմ խնդրում շարունակիք Շնորհակալություն ուզում էի նաև ասել պան վարչապետ որ շատ կարևոր է որ այս սարքավորումները որ տալիս ենք դպրոցներում պատշաճ օգտագործվեն որովհետև մյուս դեպքն էլ կա երբ որ ամեն ինչ ունեն բայց չեն օգտագործում եւ կուզեմ նշել որ չափորոշիչների նոր չափորոշիչների տրամաբանության մեջ մենք այս տարի Տավուշի մարզում կփորձարկենք նաև ավարտական քննությունները որտեղ բնագիտական առարկաների քննությունները փոխում ենք այն ձևով, որպեսզի լաբորատորիաների գործածումը պարտադիր լինի։ Այսինքն, որպեսզի աշակերտը կարողանա պատասխանել այդ հարցերին, պետք է որոշակի փորձեր իրականացրած լինի, եւ սա նաեւ կուղորդի, որպեսզի այս լաբորատորիաները ավելի ինտենսիվ եւ արդյունավետ օգտագործվեն։ Շնորհակալություն։ Եկին Անդրեասյան, էլի քանի որ թեման պետքա զարգացնենք, այդ չօգտագործվող նյութերն էլ է մեր մասին, մեր տների մասին, բոլորիս տներում կա սերվիս, որը տենց էլ երբեք չի օգտագործվում, ճիշտ է, որ հետո մենք տենց հանում, փոշին բան ենք անում, դնում ենք տեղը, ու դա երբեք չի օգտագործվում, մեր տանը կա այդպիսի բան, 75 թվից կամ 80 թվից եսկոմ, երևի երկու կամ երեք տեն շատ բան, կարևոր հյուրերի համար, կամ չգինեմ, գուցե ուրիշ սկզբունք կա, բայց ես հետաքրքիրա ընդ որում, գիտեք ինչ, ես թեման օրինակ շատ կարևոր թեմայա, որովհետև սա մեր մասին է, սա էլ եմ ասում, չի կարելի հանկարծ տպավորություն ստեղծել, թե ահա կառավարությունը հավաքվելա եւ խոսում է, որ մենք մեր մասին ենք խոսում, եւ սա շատ կարևոր է, մենք մեզ ճանաչելու հարց, մեզ թվում է, մենք մեզ ճանաչում ենք բոլոր պարամետրերով, ոչ այդպես չի, մենք մեզ պետքա ճանաչենք, որովհետև լիքը բան, դպրոց, տուն, աշխատավայր, փողոց, զբոսայգի, այդ ամեն ինչը բան է, միտեղ հավաքված է, եւ շատ հաճախ շատ լուրջ վերլուծությունների կարիք ունի, եւ այո, կա, այդ ես օրինակ առիթ եղել է, հանդիպել եմ նաև բանի, հանդիպել եմ նաև այդպիսի տնորենների այդ թվում դպրոցի, որոնք հայտնի են որպես շատ լավ տնորեններ, Եվ ինքը տանում է ցույց է տալիս, որ տեսեք գնդակները ոնց ստացվել են խնամքով վերջին 10 տարում նույն ձևով այո փոշի մաքրել պահպանվել են քարտեզները ամեն ինչ տեղն է սա էլ եմ ասում ուրիշների մասին չի սա մեր մասին է մեզնից յուրաքանչյուրի մասին է եւ մեր հավաքական ըմբռնումների ընկալումների մասին է եւ մենք սրա վրա պետք է աշխատենք որովհետեւ նյութը բան չանելը, նյութը չօգտագործելը, դա նյութի վատնում է, որովհետև նյութի օգտագործելը եւ դրա արդյունքում ինչպես ընդունված է ասած ավելացված արժեք ստանալն է, նյութի նկատմամբ խնամքի ճիշտ դրսևորումը, այդ թվում ֆինանսական միջոցների նկատմամբ եւ այլն եւ այդ բան չենք մենք անդադար ասում, բա կապիտալ ծախսերը կամ մյուս ծախսեր ընդհանրապես արել ենք, թե չենք արել։ Այդ չանելու բանը, չանելու այդ էլ կա, չէ, երբ որ մենք նախարարություններից ասում ենք տեսեք ինչ ծախսեր ունեք անելու, որ իրատեսորեն միջև տարվա վերջ կանեք, որոնք չեք անի, իրատեսորեն վերադարձրեք բյուջե, որպեսզի այն ուղություններով, ոչ մի նախարարություն, Այդ բանն է, որ բանը սերվիսը թողեք փոշին վերցնենք, թող պահարանում դրած լինի, որ իմանանք, որ ունենք, ինչի լինի, որ չհասկացանք, մեր սերվիսը տանք տանեն ուրիշները թե խմեն, մեկը մենք չենք խմում, թող ուրիշն էլ չխմի։ Ամենայն անկեղծությամբ նույն մտածողության շղթայի մաս է, չափազանցություն չկա։ Ես ճիշտ եմ հասկանում նաև ինձ հուշեցին, որ նաև Հայաստանի բոլոր ավագ դպրոցներում այս լաբորատորիան, այսինքն մենք հիմա խոսում ենք ոչ ավագ դպրոցների մասին, բոլոր ավագ դպրոցները լաբորատորիաներով ապահովված են։
Այո, բոլոր 107 ավագ դպրոցները ունեն լաբորատորիաներ եւ արդեն մի քանի տարի է դրանք օգտագործում են եւ այդ արդյունքները ցույց են տալիս, որ դա ինչպես նշեցի, որակ է փոխում դպրոցներում բնագիտական առարկաների ուսուցման։ Մեր երեխաները ցավոք մի պրակտիկայի էին սովորել, որ իրենց թվում էր, որ օրինակ քիմիան պատմողական առարկա է, որ դասը պետք է սովորել եւ գնալ պատմել, անիշ դա փորձարարական առարկա է։ Շատ տեղեր կա, որտեղ ֆիզկուլտուրան էլ է պատմողական առարկա, դասագիր կա, երեխեք ֆիզկուլտուրա է դասը, դասասենյակում գնում են, պատմում են, թե ձգվել է ինչա, դա ոնց են անում, վազքը ինչա, դա ոնց են անում։ Իհարկե ամեն գործողություն տեսական հատված ունի, բայց ոնց որ թե հատորյակները մի քիչ շատ են լինում երբեմն։ Ես ճիշտ եմ հիշում, որ մենք, ինչպես ասում են, ԳՏՃՄ առարկաների ուսուցիչների աշխատավարձի որոշակի գործակցային ավելացում ենք ունենում այս տարվա սեպտեմբերի 1-ից։ Այո, պարոն վարչապետ, ճիշտ եք, սեպտեմբերից կմեկնարկի հավելավճարի նոր համակարգը բոլոր ուսուցիչների համար, բոլոր դպրոցների, որոնք դասավանդում են ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, աշխարհագրություն եւ ինֆորմատիկա, եւ նրանք յուրաքանչյուր ժամի համար լրացուցիչ գործակցով կվարձատրվեն։ Համապատասխան կարգը արդեն շրջանառվել է, շուտով կհաստատվի եւ սեպտեմբերից ծրագիրը կմեկնարկի։ Ընդ որում հիշեցնեմ, որ գյուղական փոքր դպրոցների համար ունեինք եւս մեկ հավելավճարի ծրագիր, եւ սա, եթե օրինակ ֆիզիկայի ուսուցիչը, որը դասավանդում է գյուղական փոքր դպրոցում, ապա նա երկու ծրագրով է լրացուցիչ վարձատրության։ Երկրորդ ծրագիրն էներ, որ նվազագ մի չափից ցածր աշխատավարձ չի կարող լինել ուսուցիչ։ Այո, բոլորը միջև մեկ դրույք հավելավճար էինք տալիս, որպեսզի մեկ դրույքը լրանար, եթե օբյեկտիվորեն մեկ դրույքից պակաս ծանրաբեռնվածություն ունի։ Եվ սա կամավոր ատեստավորման հետ կապ չունի։ Ոչ, քանի որ ինքը օբյեկտիվ հանգամանքներով է պայմանավորված, եւ հույս ունենք, որ ուսուցիչների պակասը այս ուղությամբ սա կօգնի լրացնել։ Իսկ եթե նույն ուսուցիչը կամավոր ատեստավորում է անցնում, իր համար ոչ մի բան չի փոխվում, նույն դրույքա չափերով ատեստավորվում, այո։ Եթե ուսուցիչը անցել է կամավոր ատեստավորում, բնականաբար նրա դրույքը դառնում է 200 000 դրամ, եւ բոլոր այս գործակիցները հաշվարկվում են 200 000 դրամի նկատմամբ, այսինքն նրա համար սա ավելի մեծ վարձատրություն կլինի։ Շատ լավ։ Եվ նաեւ լաբորատորիաները, դուք նշեցիք մարզերը, պաստորեն հաջորդ խումբն է մարզերի, որը ավարտելուց հետո մենք արդեն մնացած 5 մարզ կմնա, իսկ Երևանի դպրոցների պարագայում, պարոն վարչապետ, բացի այս համագործակցությունից, մենք նաև համաշխարհային բանկի հետ համագործակցության ծրագիր ունենք, որի շրջանակներում արդեն այս տարի Արմավիրի մարզի բոլոր դպրոցները կստանան լաբորատորիաները, մյուս տարի պլանավորված է նույն ծրագրով, որ Արագածոտնի մարզի բոլոր դպրոցները կստանան, իսկ մնացած մարզերը եւ Երևանը նախատեսված են միջնաժամկետ ծախսային ծրագրով։ Հա, այսինքն հիմա այս որոշման Պարատի մարզ, Կոտայքի մարզ, Գեղարքունիքի մարզ, Սյունիքի մարզ, հետո մենք առանձին համագործակցության ծրագրերով անում ենք Արմավիրի մարզը եւ Արագածոտնի մարզը, իսկ մյուս մարզերը եւ Երևանը արդեն պետական բյուջեի միջոցներով այս նույն ծրագիրը իրականացնում ենք։ Այո, որտեւ սա մեր կառավարության ծրագրի կարևոր թիրախ էր, որ մինչեւ 2026 թվականը բոլոր դպրոցները ունենան բնագիտական լաբորատորիաներ։ Շատ լավ, շատ լավ որոշում է, համեցեք այլ դիտարկումներ չկան, ովքեր են դեմ որոշման թումանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցահամար 27-ը պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագծին հավանություն տալու մասին հարցը զեկուցող արտադրության նախարար Գրիգոր Մինասյան, համեցեք պարոն Մինասյան։ Մեծ արգով արչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ենք ներկայացնում պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Այս նախագծով հնարավորություն է ստեղծվում բարձրացնել այսօր Հայաստանի Հանրապետությունում գործող դատարաններից ամենածանրաբեռնված ուղակի առաջին Ասիանի դատարանի աշխատավարձերը։ Պարոն վարչապետ, Հայաստանում ունենք գործող 300 դատավոր, եւ եթե այս նախագիծը հաստատվի, թվով 206 դատավորի աշխատավարձ շուրջ 60%-ով կբարձրանա
Da, ընդհանուր իրավասության դատարանն է, վարչական դատարանն է եւ սնանկության դատարանն է. Նաեւ ուզում եմ նշեմ, որ այս փոփոխությունը կբերի նրան, որ այս գերծանրաբեռնված օղակը ավելի գրավիչ կլինի մեր մասնագետների համար, քանի որ մեր վերջերս իրականացած փոփոխության արդյունքում հնարավորություն ստեղծվեց, որ պարտադիր մոտավորապես 1 տարվա ուսուցումը կրճատվի և նոր ավելի բարդ միջազգային ստանդարտներին համապատասխան քննություն հանձնելով մեր 5 տարվա մասնագետները, որոնք կարող են լինել թե պետական համակարգից, թե պրոֆեսիոնալ փաստաբաններ, կարողանում են գան քննություն դա հանձնել և միանգամից դառնան դատավոր, և այս նշաձողը նոր որ սահմանում ենք, իսկ ըստ էության հավասարեցնում ենք նորաստեղծ հակակոռուպցիոն դատարանի դատավորների աշխատավարձին, այլ ավելի գրավիչ կդարձնի այս ուղղությունը. Նաև շատ կարևոր է նշել, որ թե միջազգային գործընկերները, թե առհասարակ ստանդարտները վկայում են, որ նման սոցիալական երաշխիքների ապահովումը, եթե դա լինում է շարունակական, դա նպաստում է նաև այս ոլորտում կոռուպցիոն ռիսկերից զերծ մնալը, և պետք է հիշեցնեմ նաև, որ 2022 թվականին կառավարությունը արդեն իսկ բարձրացրել է վերակնիչ վճռաբեկ դատարանի և սահմանադրական դատարանի դատավորների աշխատավարձը, ունենք նաև բարձր աշխատավարձերով նորաստեղծ երաստիճան հակակոռուպցիոն դատարանը, և ըստ էության այս փաթեթային լուծումը ավարտին հասնելուց հետո մնում է ընդամենը 1 օղակ վերակնիչ դատարանը, որը որ շատ քիչ թվով դատավորներ են, շուրջ 65 դատավոր։ Խնդրում եմ հավանության արժանացնել այս կարևոր նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Զեկույցի մեջ հարգելի գործընկերներ, արդեն ըստ էության ամեն ինչ ասվեց, մենք էլի ուզում ենք կրկնել, որ քանի որ նաև կարող են լինել որոշ քննադատություններ, չնայած մենք դատավորների աշխատավարձերը բարձրացնում ենք թոշակների բարձրացումից հետո և նաև նվազագույն աշխատավարձի բարձրացումից հետո, բայց ամեն դեպքում ես էլի ուզում եմ շեշտել, որ մենք դատավորների աշխատավարձը և ընդհանրապես պաշտոնյաների աշխատավարձը առաջին հերթին բարձրացնում ենք քաղաքացիների համար, որովհետև քաղաքացիներն են, որ օգտվում են պաշտոնյաների ծառայությունից, և դատական համակարգում մեր աշխատավարձի բարձրացումը մեր քաղաքականությունն է շարունակական։ Իհարկե մենք ժամանակին նաև հոստացել ենք, երբ որ հակակոռուպցիոն դատարանը ստեղծում էինք, և հակակոռուպցիոն օղակի կոմիտեի, հակակոռուպցիոն դատարանի աշխատավարձերը նոր սանդղակ էինք սահմանում, այն ժամանակ այդ մտահոգությունները կար, որ մենք անհամաչափություն ենք ստեղծում, բայց մենք ասում ենք, որ ընդհակառակը մենք այդ նշաձողը սահմանում ենք հետագայում այլ օղակներում նույնպես այդ աստիճանին հասնելու համար, ինչը մենք ըստ էության անում ենք, և այո, նաև մենք առաջկայում մեր բյուջետային հնարավորություններից կախված նաև վերակնիչ դատարանին էլ կանդրադառնանք, բայց ես ուզում եմ, որ մենք մի շատ կարևոր ընդգծում անենք, որի մասին մենք խոսեցինք վերջերս դատական համակարգի, դատաիրավական բարեփոխումների ընթացքի մոնիտորինգի հանձնաժողովի ժամանակ։ Մեզ համար աշխատավարձերի փոփոխությունը և ֆինանսական ծախսը կարևոր է, և այն պիտի ենթադրի նաև բովանդակային փոփոխություններ։ Այս շատ կարևոր հանգամանք է, որովհետև օրինակ տեսեք, որովհետև կառավարությունը ըստ էության քաղաքականություններ վարելու մի քանի գործիք ունի, որոնցից ամենակարևորը պետական բյուջեի միջոցների ծախսումն է, և մենք պետական բյուջեում ուղություններով ծախսումներ իրականացնում ենք քաղաքականություն, և մենք օրինակ հանրակրթության ոլորտում քաղաքականությամբ բերում ենք որոշակի նաև բովանդակային փոփոխություններ զինված ուժերում, իրավապահ համակարգում և այլն, և այդպես շարունակ։ Հիմա մենք վերջին նիստում նաև քննարկել ենք, մենք կներեք համեմատությունը կարող է շատ անպատեհ թվալ, բայց խորքում անպատեհ չի, ինչպես խոսում ենք դպրոցների և լաբորատորիաների ստանդարտների մասին, մենք քննարկում ենք նաև դատարանների ստանդարտները։
սկսած dress code-ից, սկսած դատարանների դահլիճների ստանդարտներից, սկսած դատավարության մասնակիցների էթիկայից եւ վարքագծի կանոնակարգից, որովհետեւ երբեմն մեր դատարաններից տեսարաններ են շրջանառվում սոցիալական ցանցերում, որ մամուլում, որ դիսոնանս առաջանում, այսինքն պետության կայացածության աստիճանի մասին է, եւ ուզում եմ ասել նաեւ, որ մենք նաեւ փաստաբանական համայնքի հետ, նաեւ կառավարությունում, բարձրագույն դատական խորհրդի հետ աշխատում ենք, որ այս ֆինանսական ներդրումների արդյունքում մենք ունենանք նոր ստանդարտի դատական համակարգ եւ բովանդակությամբ, որտեւ աշխատավարձի բարձացումը եւ սոցիալական երաշխիքների ուժեղացումը առաջնային պայման է իրապես անկախ դատական համակարգ ունենալու համար, եւ երկրորդն էլ ահա միջավայրի ձևակերպումը եւ ձևավորումը շատ էական է մարդկանց ընկալումների եւ միջավայրի բովանդակային ազդեցության տեսակետից, եւ մենք ահա գնում ենք այս ճանապարհով, որ ուրախ եմ, որ մենք ուղակի էլի եմ ասում, չեմ էլ ուզում թաքցնել, 2019 թվականին մեր կայացրած որոշումները բանակում եւ հանրակրթության ոլորտում աշխատավարձերի բարձացման մասին եւ դրանց արդյունքների վերլուծությունը մեզ դառը հետեւությունների հանգեցրեց, որ չի կարելի ասել ուղղակի մենք այս աշխատավարձը բարձացնում ենք, որովհետեւ աշխատավարձի բարձացումը առաջին հերթին պետք է բերի բովանդակային փոփոխությունների, եւ դա է այն շրջադարձային կետը, որտեղ մենք որոշել ենք, որ ըստ էության առանց բովանդակային փոփոխությունների մենք ուղղակի աշխատավարձերի բարձացում չենք անելու, մենք նույնիսկ թոշակի բարձացում առանց բովանդակային փոփոխության չենք անում, եւ ուզում եմ հիշեցնել, որ թոշակների բարձացումը մենք զուգորդեցինք անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի համակարգով, որը իր հերթին պարտադրաբար զարգացնում է անկանխիկ առևտրի ցանցերը Հայաստանի Հանրապետությունում սրանից բխող հարակից էֆեկտներով, եւ այս շեշտադրումը շատ կարեւոր է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այս որոշումների արդյունքում պետք է իրենց ավելի պաշտպանված զգան, մենք աշխատավարձերի բարձացում ենք արել քնչական կոմիտեում, դատախազությունում, դատարաններում, հաջորդ անգամ էլի բովանդակության համադրումով մենք կանդրադառնանք վերաքննիչ դատարանին, բայց մենք պետք է համոզված լինենք, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է անկախ դատական համակարգ, ոչ միայն կառավարությունից, այլև ընդհանրապես անկախ դատական համակարգ, եւ դա պատկերացրեք շատ մեծ հարցեր կլուծի եւ շատ մեծ լարվածություններ կնվազի, եթե մենք բոլորս իմանանք, որ Հայաստանում կա անկախ դատական համակարգ, եւ այդ անկախ դատական համակարգը գործում է օրենքի, օրինականության, արդարության եւ սահմանադրության շրջանակներում, սա շատ կարեւոր խնդիր է, որը մենք պետք է խոստովանենք, դեռևս լիարժեք չենք կարողացել լուծել, բայց լուծումը մեկն է, պետք է անհոգնել, անընդհատ աշխատել այս ուղղությամբ եւ գնալ առաջ։ Խնդրեմ դիտարկումներ։ Համեցեք։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, ես ուղղակի ուզում էի հանրադառնալ, որ մեր կառավարությունը ժառանգություն է հասել ղեր ծանրաբեռնված դատարան, եւ հենց բոլոր այս բարեփոխումները, որ իրականացվում են, հենց իրենց հետ համագործակցության շրջանակներում է, եւ առաջի հարցադրումը նա է, ինչ անել կառավարությունը ձեզ համար, որպեսզի մեր քաղաքացիները ստանան արագ եւ որակյալ դատական ծառայություն, որտեղ ի վերջո, երբ խոսում ենք դատարանի մասին, դա մի ծառայության տեսակ է, որը պետք է մեր քաղաքացիներին, եւ այսօրվա աշխատավարձերի բարձրացումը դա կոմպլեքս 5-6 հիմնական հենասյուների ընդամենը մեկն է,
Այսինքն առաջի քայլը, որ մենք արդեն 80%-ով արել ենք օրեսդրորեն ու հիմա ուղղակի պետք է հասկանանք, թե լավ ենք մտածել սխեմաները, դա դատական բյուրոկրատիայի թեթևացումն է, քաշքշուկից մարդկանց ազատելը, երկրորդը դա փոքր գործերի դուրսբերումն է դատարաններից, նախորդ կառավարության նիստին այդ միջև 2 միլիոն անոնց փոքր գործերի դուրսբերումներ, երրորդը թվայնացումն է, նոր դատարանի ստեղծումը, որը հակակոռուպցիոն դատարանը այդ քրեական բլոկի մեծ տոր վերցրեց իր վրա, եւ այսօր այդ դատարանը գոնե այս ու հետ ծանրաբեռնված չի գործում, եւ այսօր աշխատավարձերի փաթեթն է, եւ 2-3 ամիս հետո, երբ այս կոմպլեքս լուծումները սկսեն վերջնական գործեր, մեր քաղաքացիները կարող են իրենց վճարած հարկերի շնորհիվ աշխատավարձերի բարձրացումն է ևս դնելով սեղանին պահանջել որակով արագ ծառայություն մեր դատական համակարգից։ Եթե ճիշտ եմ հիշում, աշխատավարձի բարձրացումը 2024 թվականի հունվարի 1-ից տեղի կունենա։ Այո, նաև լրացնեմ, ես դատական դահլիճների մասին նշեցի, նաև մենք շատ լուրջ շենքային պրոբլեմներ ունենք դատարանների, և նաև կան դատարաններ, որոնց և արտաքին, և ներքին տեսքը արդեն վստահություն չի ներշնչում, բայց էլ եմ ասում, լուծումն է նա, որ քայլ-քայլ հետևական քայլերով գնանք առաջ, և փորձենք ստանդարտներ սահմանել։ Իմիջայլոց այդ շենքային ստանդարտների հետ կապված ընդհանրացնելով, էլի վերջերս Տիկին Անդրեասյանի հետ ենք քննարկում ունեցել այդ թեմայով, և պարոն Ղուլարյանի հետ ենք քննարկում ունեցել այդ թեմայով, մասնավորապես դպրոցական գույքի ստանդարտի հետ կապված։ Էլի եմ ասում, սա վերջին անգամ ես այցելեցի, օրինակ, Արատի մարզի Դեղցուտի դպրոց, սա այն պարզ օրինակներից է, որտեղ այս դահլիճում գրված ամենա ոսկեղենիկ հայերենով գրված որոշումները դեռևս չի նշանակում դրանց ոսկեղենիկ իրագործում տեղերում։ Մենք պետք է անընդհատ բոլորս գնանք, բոլոր նախարարներին վերաբերվում, գերատեսչությունների ղեկավարներին, գնանք անձամբ նայենք, ինչ հատեղի ունենում, ինչ ես օրինակ խոսեցինք նույն այն աթորների կամ գույքի ստանդարտի մասին, որը մենք այսօր ունենք, բացարձակապես գոհացուցիչ չէ։ Եվ մենք եթե չպետք է համակերպվենք դրա հետ, պետք է գնանք, երեխաները պետք է ստանան հնարավոր լավագույն դպրոցը, հնարավոր լավագույն գույքով, հնարավոր լավագույն ծրագրով, հնարավոր լավագույն ուսուցիչներով, հնարավոր լավագույն միջավայրով։ Եվ ես ասում եմ, եթե որևէ դպրոց մեր ստանդարտին որակով չհամապատասխանի, ես չեմ ասելու, լավ, դե եկեք տենանք ոնց ենք այս հարցը լուծում, պետք է գնանք, մենք մեր ձեռքով այդ դպրոցը քանդենք միջև հիմքերը և կառուցենք նորը։ Իհարկե, այդ ընթացքում պետք է լինեն համապատասխան միջոցներ նրանց նկատմամբ, ովքեր չեն ապահովել իրենց աշխատանքը նորմալ որակով չեն արել, բայց նաև այս գույք, այս օրինակը ցույց է տալիս, որ մենք ամեն փուլում պետք է հետևենք ինչ հատ տեղի ունենում։ Եթե մենք որոշումը կասնենք, փողը տանք, մրցույթ հայտարենք, ասենք դե վերջում կգանք ժապավենը կկտրենք, մենք ժապավենը կկտրենք և այդ պահին կպարզենք, որ խոտանի ժապավեն ենք կտրում։ Իմ և այստեղ մենք եկեք արձանագրենք, որ նախարարությունները, գերատեսչությունները, մարզպետարանները, Իմիջայլոց Արատի մարզպետարանում այսպիսի շեշտադրում հնչեց, որը ինձ համար տարօրինակ էր, որ մարզպետարանի համապատասխան կառույցները ընթացիկ վերահսկողության գործերին ներգրաված չեն։ Դա ի՞նչ է նշանակում։ Իսկ այդ մարդիկ են տեղերում, եթե իրանք չենք ներգրավում, նախ պարզա, որ նախարարը պետք է գնա, վարչապետը պետք է գնա, փոխվարչապետը պետք է գնա, քաղաքաշինության կոմիտեի նախագահը պետք է գնա վերա, բայց մարզպետարանը ինչ, այսինքն մարզպետարանը վերջում ահազանգողի դերում է հայտնվում, դա լավ բան չի։ Եվ ասում եմ, չեմ ուզում թաքցնեմ, շատ դառը տպավորություն եմ վերադարձել Դեղցուտի դպրոցից, ես երկրորդ անգամ եմ այցելում Դեղցուտի դպրոց, Եվ այդ նախագծի ճակատագրից հետագա շատ բանա կախված, թե մենք ինչ հետևություններ կանենք այս ընթացքում մեր իրականացվող ծրագրերի վրա։ Կներեք, միլիարդներ ենք ծախսում, մենք այդ միլիարդները ծախսում ենք երեխաների համար, ուզում եմ հիշեցնեմ,
Մենք այդ միլիարդը չենք ծախսում շինարարի համար, չենք ծախսում աթոռ արտադրողի համար, չենք ծախսում լինոլիում ներկրողի համար, մենք այդ գումարները ծախսում ենք երեխաների համար. Եվ եթե որևէ մեկը այս նպատակից չեղվեց, արձագանքը լինելու է ահավոր կոպիտ. Ես ուզում եմ այս գլխից այս պայմանը բոլորս մեր աչքի առաջ ունենանք. Համեցեք։ Վարչապետ, պիտի նշեմ, որ մենք գույքի ստանդարտները ամբողջությամբ այս տարի վերանայել ենք, նաև հաշվի առնելով են խնդիրները, որոնց մասին խոսեցիք, և ճիշտ է, այստեղ ընթացիկ վերահսկողության բարելավման կարիք կա, ինչ վերաբերում է դեղցուտի դպրոցին, դրա մասով առանձին նաև գործընթաց է գնում, որի մասին ես ձեզ կտեղեկացնեմ։ Որում առաջին ահազանգը ես ստացել եմ Բանում, այգում, երբ որ զբոսնելիս պատահաբար հանդիպել եմ դեղցուտի երեխեքի հետ, որոնք եկել են Երևան էքսկուրսիա, ասի ինչ կա ձեր դպրոցից, ռեակցիաներից հասկացա, որ ինչ-որ բան այնպես չի, և գնացի և տեղում համոզվեցի, որ ոչ թե ինչ-որ բան, այլ ահագին բան այնպես չի։ Եվ այո, պարոն Ղուլարյան, ես ասել եմ օգոստոսի 15-ին սպասում եմ ձեր զեկույցին, որ կամ ամեն ինչ շտկված է, ես երրորդ անգամ եմ գնալու այդ դպրոց, չորրորդ անգամ է, հինգերորդ անգամ է, հանկարծ որ մեկը չմտածի, որ զեկուցեց, ես այսինքն այդ եմ ընդունելու, պետք է գնամ և զեկույցը տեղում տեսնեմ ճշգրտորեն, ճշգրտությունը շատ կարևոր է արտահայտված, համեցեք։ Վարչապետ, ձեր հանձնարարությունից հետո անմիջապես սկսվել են շտկման աշխատանքները, և մենք ավելի շուտ ձեր հանձնարարության ժամկետից կավարտենք և կզեկուցենք, և միանշանակ բոլոր խնդիրները պարզելենք, ինչից է այդ հետևանքով է դրանք առաջացել և ամբողջությամբ վերացվել են։ Հիմա արդեն այդ ադրսի բետոնացումը արվել է, երեկվանից արդեն բազալտի սալիկներով ենք, ասֆալտի փոխարեն սալիկի բազալտի սալիկներով ենք հակում։ Շատ լավ, ամսի 15-ին զեկույցը կլսեմ, մի բացառեք նաև այդ սցենար, որ ասեմ եկեք հիմա գնանք անմիջապես, հենց հիմա գնանք նայենք, կարող է հիմա, կարող է հետո, կարող է մի շաբաթից, կարող է մի ամսից, բայց անպայման տեղի կունենա։ Եվ նաև ջրի խնդիրն էլ պարզել ենք ինչից է, երբ որ բետոնացում են անում այդ կաղապարամածը իրար կապելու համար անցք են թողել բետոնի մեջ, որպեսզի ավելի լավ ձգվի, և այդ անցքը չեն փակի ուղղակի, երկու-երեք անցք է աղել, փոքրի։ Անձրևաջրերն են լցվել, հա՞։ Եվ անձրևաջրերը ամբողջությամբ լցվել են անցքերով, հիմա փակված են ամբողջությամբ։ Դե էդ էլ հետագայում ստանդարտների բանի մեջ այդ պետք է նշել։ Օրինակ, գիտեք, երեկ ես մի հանդիպում եմ ունեցել մեր ազգային ժողովի նախագահի տեղակալի հետ, Հակոբ Արշակյանի հետ, և երբ որ մենք ստանդարտների մասին ենք խոսում, ինքը շատ հետաքրքիր իր փորձը պատմեց, երբ որ ինքը տեխնոլոգիական ոլորտում աշխատել է և լաբորատոր սարքեր դպրոցական, և այդ ընկերությունը վաճառքով զբաղվել, և երբ որ փորձել են դուրս գալ միջազգային շուկա, եվրոպական շուկա, ստանդարտների մասին հարցում են ստացել, որը ասում է շատ բավականին հաստափոր մի բրոշյուրա, որտեղ նշված է հետևյալը, այսինքն սարքի հետ կապված թվում է, թե ամեն ինչ պարզ է, սարքը փորձարկել են, աշխատում է, նորմալ աշխատում է, ոչ մի հարց սարքի հետ չկա, իսկ ստանդարտների մասով հարցերը արտադրական պրոցեսի մասին է, աշխատողները ինչ աթոռի վրա են նստում, սենյակում արտադրամասում որտեղ բանեք աշխատում են աշխատողները, քանի աստիճանը, ինչքան է աշխատանքային ժամը, ընդմիջումը ինչքան է, բանի արտադրական պրոցեսը սերտիֆիկացված է թե չէ, կոմպոնենտների ձեռքբերումը սերտիֆիկացված է, պայմանագրերը ինչ պայմանագրեր են, ինչ ստանդարտի պայմանագրեր են, այսինքն սարքի հետ կապված խնդիր չունեն մարդիկ, բայց ասում են, որպեսզի ձեզնից մենք գնենք, մի հատ պիտի իմանանք նաև ձեր աշխատողները ինչ պայմաններում են աշխատում, և ձեր աշխատողների որակի ստանդարտը ինչ է, որպեսի մատակարարների հետ ձեր պայմանագրերը
ինչ բանում են, ինչ ժամկետով են կնքված, այս նույն կոմպոնենտի մատակարարման քանի պայմանագիր ունեք, եթե մի պայմանագիրը չաշխատի, դուք այլընտրանքային պայմանագրեր ունեք, թե չունեք։ Եվ ես հարցրեցի, բա ինչ արեցիք դուք հետո։ Ասես դե բոլոր ստանդարտի պայմանները ապահովեցինք եւ այդ մարդիկ սկսեցին մեր արտադրանքը ձեռք բերել։ Այսինքն ստանդարտ ասելով, որ ասում եմ, հա պետք է լինի, որ գրած լինի, որ անցքը պետք է փակել, որովհետեւ նախ այդ ստանդարտը փորձով է ձեռք բերվել, այնպես չի, որ մի մարդ գնացել է, մի շաբաթ նստել է, ասել է ինչ ստանդարտ։ Սխալների վրա ձևավորվում է որակ։ Դրա համար մենք նաև մեր սխալները պետք է շատ լուրջ վերլուծենք, բայց այդ վերլուծության արդյունքները ուրիշների հետ կիսելու մեխանիզմ պետք է լինի, որ ամեն բոլորս չգնանք, նույն սխալը գործենք, նույն պատմությունով անցնենք։ Այսինքն դա սխալի արդյունքում ձեռք բերված գիտելիքն էլ արժեք, եւ այդ արժեքը պետք է կիսել ուրիշների հետ, որը հենց կոչվում է ստանդարտ, կամ որը ստանդարտի անբաժանելի մասն է։ Շատ լավ, վերադառնալով, հա, մի բան էլ պիտի ասեմ, քանի որ անդրադարձանք, այսինքն այնպես չլինի, որ ուղղակի ասում խոսում ենք, այդ ավտոմեքենաների բաների հետ կապված, թափքերի, թափոնների հետ կապված, մենք հիշում ենք 2019 թվականին այդպիսի պայմանավորվածություն ձեռք բերեցինք, որ պրոցես սկսենք, որ ընկերություններին մետաղի մշակմամբ զբաղվող խթանենք, որպեսզի իրենք գնան և քաղաքացիներից հավաքեն տեղական ինքնակառավարման մարմինները։ Եվ ես 19 թվականին, 20 թվականի վերջին զեկույցներ էի ստանում, թե որ այդ պրոցեսը գնում է և իրոք հավաքվում են այդ մեքենաները, լավ կլներ մի անգամ վերադառնալ նորից այդ թեմային, հասկանալ ինչ կարող ենք անել, որպեսզի դա տեղի ունենա, որտեղ դա իսկապես շատ կարևոր է նաև մեր հատկապես գյուղական բնակավայրերի, այսպես ասած, միջավայրը զբոսաշրջության առումով, բիզնեսի առումով եւ այլնի առումով լավարկելու համար։ Ու չնայած ասում եմ, այդ դեպքում էլ պետք է այդ կուլտուրան պետք է մտնի, որովհետև կարող է իսկապես մի այնպիսի հին առարկա լինի, որի վրա աշխատելու դեպքում իրենք կարելի է դարձնել գրավիչ բիզնես տեսանկյունից, այսինքն նախ այս երկուսը պետք է տարբերակել, այն ինչ որ թափոն է պետք է դառնա թափոն, այն ինչ որ հնություն է և անտիկվար ինչ-որ արժեք ունի, դա էլ պետք է իր աջակցենք, որ դա զարգանա, բայց մեքենաների ծրագրին, թափքերի ծրագրին նորից անդրադառնանք։ Պարոն վարչապետ, շատ տեղերում, համայնքներում այդ թափքերը ոչ միայն գցած են, այլ նաև օգտագործվում են որպես, օրինակ, ցանկապատ, ասենք դռներ, և ոչ միայն մեքենաների, ասենք օրինակ մահճակալի գլուխները։ Հիմա երևի ճիշտ կլինի մտածել, որ համայնքը պետք է ստանդարտներ հաստատի, որտեղ ասի, թե իր համայնքում ցանկապատը ինչ ձևով պետք է լինի, որ անթույլատրել է աղբից ցանկապատ սարքել, օրինակ։ Երևի այս ուղղությամբ պետք է գնանք, որպեսզի այդ բաները այլևս այդ ուղղությամբ պիտանի չլինեն և իրանք արդեն դառնան որպես երկրորդային ուտիլիզացիայի ենթակա ապրանքներ։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, բայց ես մի նյուանսի վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել։ Տեսել գնալ քաղաքացուն ասել, դու քո ցանկապատը իրավունք չունես կառուցել այսպես, այլ պետք է կառուցել այսպես, սա հասկանալի, բայց երբեմն դիմադրության արժանացող բանաձև է։ Ես միշտ մեխանիզմը տեսնում եմ հետևյալի կերպ։ Պետք է, ես կառավարության նիստերի ինչ եմ դրա մասին խոսում։ Խոսում եմ, որպեսզի խոսակցություն նախ տեղի ունենա։ Երկրորդը, համայնքները և կառավարությունը այս բոլոր գործընթացներն իրականացնելիս պետք է կարողանան մարդկանց ցույց տալ դրա օգուտները։ Հիմա նույն համայնքներում, երբ որ տեսեք, համայնքների ղեկավարները ի ցույց դնեն, որ մարդկանց կողմից վճարված հարկերը և տուրքերը էֆեկտիվ և տեսանելի ձևով օգտագործվում են մարդկանց միջավայրը կյանքը բարելավելու համար, օրինակ եթե քաղաքացուն գնանք, ասենք, հարգելի քաղաքացի, սուբվենցիոն ծրագրով մենք որոշել ենք այս ճանապարհը ասֆալտենք, ջրահեռացում անենք, լուսավորենք,
Pati khntrenk duel es bana es krazi kapota hanes mi at կարելի է ուղղակի դա այդտեղից վերացնել։ Այսինքն նկատի ունեմ միշտ պետք է գործադրել ոչ թե բռնության գործիքը, այդ թվում վարչական, այլ մարդկանց հետ խոսալու գործիքը, որովհետև դա է ճիշտ ճանապարհը, որովհետև բովանդակային խորքով կարելի է գնալ, այո, բռնության ոստիկանության մի հատ հանել, երկու հատ, երեք հատ, հինգ հատ, տաս հատ, բա 100 հազարավորները ինչ անեն։ Եվ այս ճանապարով իմ կոչնա եւ հանձնարականնա, որ բոլոր դեպքերում գնալ այս ճանապարով, մարդկանց հետ հաղորդակցվելով, մարդկանց այն զգացումը ներշնչելով, որ ոչ թե կառավարությունը կամ տեղական ինքնակառավարման մարմինը եկելա իշխի իրա վրա, այլ եկելա, որ իրար հետ գտնեն ճանապարհ, ոնց դուրս գան, ոնց հասնեն միջավայրի ավելի տրամաբանական տեսքի, որը պիտի ազդեայով պետք է բացատրենք, որ դա ազդում է երեխայի մտածողության վրա։ Եվ որ երեխան տնից դուրս է գալիս, տեսնում է ցանկապատ, ինչի՞ց է այդ ցանկապատը։ Դուք ուրիշ բան ասեք, օրինակ մեր երկրում այդ կուլտուրան չկա, որը իհարկե բարեկեցության և հնարավորության հետ է կապված։ Ես հիշում եմ մի հատ շատ հայտնի պատմություն, երբ որ Միացյալ Նահանգների պետքարտուղարին տուգանել էր տեղական ինքնակառավարման մարմինը իրենց բակի, իրենց տան բակի այդ դիմացի մայթի ձյունը չմաքրելու համար։ Որտեվ այո, տեղական ինքնակառավարման մարմինը փողոցները մաքրել է իր պարտականությունն, բայց ամեն սեփականատեր իր հատվածով իր 2 մետրի հարցը պետք է լուծի, որովհետև այդ հսկայական աշխատանքը, մանավանդ եթե ստանդարտից ավելի շատ է տեղումները տեղի ունենում, այսինքն մենք պետք է, այո, գնանք այս բաները մտածողություն դարձնելու ճանապարհով, որը հեշտ չի։ Մի շատ բաների վրա էլ մարդիկ ուղղակի ծիծաղում են, ասում են, «Էս ինչ է կանում, էս ինչ է, էլ երկրում էլ պրոբլեմ չկա, անգելեք դրա հետևից»։ Իմ համոզմունքն է, որ այդ ձեր նշած ցանկապատի և մեր ցանկացած ուրիշ պրոբլեմ իրար հետ կապված են, և ծակումը գալիս է այդտեղից, այդ ցանկապատից, այն երեխայից, որ դուրս է գալիս և այդ ցանկապատն է տեսնում, որի մեջ մտածողության բանա այդ համակարգա ձևավորում։ Եվ այո, եկեք չվախենանք խոսալ այս բաների մասին։ Սրանք իրականում շատ կարևոր և երբեմն ամենակարևոր թեմաներն են։ Եվ քվեարկենք դատավորների աշխատավարձը, թե չի հիմա լարված նայում են, ասում են, հոչ են մոռացել, ինչի համար են հավաքվել, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 29-ը Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին, օրենքում և կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու Հայաստանի Հանրապետության Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Շիրակի, Սյունիքի և Տավուշի մարզպետների աշխատակազմերին գումար հատկացնելու մասին հարցը, զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պան Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, զեկուցվող հարցը վերաբերում է 7 մարզերի և 12 համայնքներում են ծրագրերը իրականացվել, թվով 22, ընդհանուր գումարը 1,670,000,000 դրամ է, այդ ծրագրերի մեջ այս տարվա 4 ծրագիր կա, մյուսները կամ 22 կամ 21 թվականի ծրագրեր են, ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտ 4.7 միլիոն դրամ 1 ծրագիր, Արարատի մարզ 5 ծրագիր 257 միլիոն դրամ, Արմավիր 11 ծրագիր 790 միլիոն դրամ, Գեղարքունիքի 3 ծրագիր 514 միլիոն դրամ, Շիրակ 1 ծրագիր 21 միլիոն, Սյունիք 1 ծրագիր 19 միլիոն և Տավուշ 1 ծրագիր 64 միլիոն դրամ։ Այս որոշումը եթե ընդունենք, արդեն կունենանք հետևյալ պատկերը, որ 207 ծրագրի համար արդեն կառավարությունը իր մասնաբաժինը այս տարի կվճարի, դրա ընդհանուր գումարը 12.2 միլիարդ դրամ կլինի։
հունվարից մինչև հիմա ամբողջ կառավարության մասնաբաժինը արդեն 12 Ինչքան 2.2 միլիարդ դրամ 12.2 Ահա ես հզարում 207 ծրագիր 12.2 Շատ լավ, հարգելի գործընկերներ, արդեն հաստատված ավանդույթի համաձայն թվարկենք այն ծրագրերը, որոնք այս որոշմամբ ֆինանսավորում են։ Ըստ այդմ Արագածոտնի մարզում Թալին խոշորացված համայնքի մաստարաբնակավայրի 8-րդ փողոցի 8-րդ հասցեում գտնվող միջոցառման տան տարածքի ցանկապատի կառուցման աշխատանքներ։ Ահա, տեսակ, պարոն Հովանեսյան, միանգամից ցանկապատի աշխատանքներ են իրականացնում, ծրագիրը ավարտված է, պարոն Սանոյսյան, համոզված լինենք, չէ՞, որ բանի կռազի կապոտները չեն օգտագործել։ Արարատի մարզ, Արարատի զանգակատուն, Արարատ խոշորացված համայնքի զանգակատուն բնակավայրի, Արարատ փողոցների վերանորոգում ասֆալտապատմամբ ծրագիրը ավարտված է, Արարատ խոշորացված համայնքի երասք բնակավայրի գազաֆիկացում ծրագիրը ավարտված է, Արարատ Արտաշատ խոշորացված համայնքի Աբովյան Նշավան Բյուրեղավան բնակավայրերի ոռոգման համակարգի կառուցում նորոգում կատարված է աշխատանքների 80%-ը, Արարատի մարզի Պարուր Սևակ, Արարատի մարզի Արարատ խոշորացված համայնքի Պարուր Սևակ բնակավայրի ջրահեռացման համակարգի կառուցում, աշխատանքի 80%-ն արված է, Արարատ խոշորացված համայնքի Պարուր Սևակ և Արմաշ բնակավայրերի ջրամատակարարման համակարգերի կառուցում ծրագիրը ավարտված է, Արմավիրի մարզի Բաղրամյան խոշորացված համայնքի Դալարիկ բնակավայրի Գորջոնիկիձեի երիտասարդական Գորկու և Շահումյան փողոցներում ոռոգման ներտնտեսային բաց և փակ ցանցի կառուցում ծրագիրը ավարտված է, այս ծրագիրը 21 թվականից ենք սկսել, Խոյ խոշորացված համայնքի Գեղակերտ բնակավայրի ոռոգման ցանցի կառուցում ծրագիրը ավարտական փուլում է, Արաքս խոշորացված համայնքի Խորոնգ բնակավայրի Մանկապարտեզի շենքի կապիտալ նորոգում, Ջրառատ բնակավայրի Մանկապարտեզի շենքի կապիտալ վերանորոգում, Մեծամոր բնակավայրի Խաչատուր Աբովյան փողոցի 1/2 հասցեում Մանկապարտեզի շենքի հիմնանորոգում, Գայ բնակավայրի Մանկապարտեզի բակի նորոգում ծրագրի 75%-ը արված է, Վաղաշապատ խոշորացված համայնքի Էջմիածին բնակավայրի Չարենց թաղամասի հյուսային մասի կոյուղու կառուցում ծրագիրն ավարտված է, Խոյ խոշորացված բնակավայրի Արշալույս բնակավայրի Խոյ խոշորացված համայնքի Արշալույս բնակավայրի 27-28-29-32 փողոցների գազաֆիկացում ծրագիրն ավարտված է, Խոյ խոշորացված համայնքի Մոնթեավան բնակավայրի կենտրոնական առաջին փողոցի ասֆալտապատման աշխատանքներ ծրագիրն ավարտված է, Արմավիր խոշորացված համայնքի Սարդարապատ բնակավայրի Մանկապարտեզի հիմնանորոգում գազաֆիկացում և ջերուցման համակարգի կառուցում կատարված է աշխատանքի 70%-ը, Արմավիր խոշորացված համայնքի Այգևան բնակավայրի ջրամատակարարման ցանցի վերակառուցում ծրագիրն ավարտված է, Արմավիր խոշորացված համայնքի Արմավիր բնակավայրի Գորկու փողոցի հիմնանորոգում ծրագիրն ավարտված է, Արաքս խոշորացված համայնքի Գայ և Արաքս բնակավայրերի ջրամատակարարման համակարգի վերակառուցում ծրագիրն ավարտված է, Գեղարքունիքի մարզի Գավառ համայնքի Գավառ բնակավայրի համայնքապետարանի վարչական շենքի հիմնանորոգում ծրագրի 80%-ը կատարված է, Մարտունի խոշորացված համայնքի Վարդենիկ բնակավայրի Բանավան թաղամասի թիվ 1 մանկապարտեզի հիմնանորոգում, Երանոց բնակավայրի 3-րդ Մսուր մանկապարտեզի հիմնանորոգում և Էլի ցանկապատի կառուցում ծրագրի 75%-ն արված է, Մարտունի խոշորացված համայնքի Մարտունի բնակավայրի Նշտեղ Կոմիտաս Գետապնյա 2 Կարապետյան Մամիկոնյան փողոցների մայթերի կառուցում ծրագրի 85%-ը արված է, Շիրակի մարզ Գյումրի համայնքի տիկնիկային թատրոնի շենքի վերանորոգում կատարված է աշխատանքների 85%-ը,
Սյունիքի մարզի Մեղրի համայնքի Մեղրի բնակավայրի Մանկապարտեզի հիմնանորոգում։ Ծրագիրը վերջապես ավարտված է։ Սա այն ծրագիրն է, ինչի մասին այս դահլիճում մի քանի անգամ առիթ ունեցել ենք խոսելու։ Տավոշի մարզի Բերդ խոշորացված համայնքի Չինարի բնակավայրի ոռոգման համակարգի սնուցման համար ինքնահոս ջրի մատակարարում։ Ծրագիրն ավարտված է։ Իսկ Տավուշ գյուղի այն ծրագիրը եղավ, հա, որ գնացել էինք։ Դա ինչ նշանակում, որ այդ կարգավորիչ կայանը, որ խողովակները պայթում էին եւ այլն եւ այլն, հիմա Տավուշի բնակիչները ջուր ունեն նորմալ։ Այո, այո։ Պարոն վարչապետ, ինժեներական սխալներով էր կառուցված, դրա արդյունքում խողովակները պայթում էին, նոր ոնց որ 6 կիլոմետր գիծ է անցկացվել այլ վայրով, այլ լուծումներով, բերել միացրել են գյուղի համակարգին։ Այսքան արագ 6 կիլոմետր գիծ անցկացվեց, հա։ Այո։ Երբ էր, որ Տավուշի մարզային կայցելել։ Ունի, եթե չեմ սխալվում, մոտ 2 ամիս առաջ, պարոն վարչապետ։ Մայիսի վերջ երևի։ Եթե ամփոփենք այն խնդիրը, որ բնակիչները բարձրացրել են, հիմա այդ խնդիրը լուծված։ Խնդիրը լուծված է, միանշանակ։ Դե շատ լավ է։ Հաջորդ հարցը, պարոն Սանոսյան, էլի այս ծավալի աշխատանքների մեջ ճանապարհներ, ասֆալտ, բետոն, չգիտեմ, այլ որակի վերահսկողությունը մեզ համար սկզբունքային նշանակություն ունի։ Մենք, պարոն Խաչատրյան, խնդրում եմ էլի քննարկեք ընդհանրապես որակի վերահսկողության մեխանիզմները, մեր արժի մի հատ աուդիտ անել, հասկանալ ոնց են գործում։ Եվ եթե դրանից հետո անդրադառնալ հարցին, մենք լրացուցիչ մեխանիզմների անհրաժեշտություն ունենք, թե մեր գործող մեխանիզմների աշխատանքի կարգաբերման անհրաժեշտություն ունենք։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, դիտարկումներ, հարցեր չկան, ըստ այդմ հարց համար 29 դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։